ուշագրավ մանրամասներ 18 հայազինվորների մահվան իրական պատճառը հայտնի է դարձել ըստ նախնական վարկածի զինվորների միчев վիճաբանություն ացակել նրանցից մեկը կրակել է մյուս երկուսի վրա տեսնելով որ զինակից ընկերները մահացած են խոճապից կրակել է նաև ինքն իր վրա դիրքում միջանցնային լարված մտնոլորտ չի եղել սակայն առայժմ չի հարաբերակվում թե ինչն է առիթ հանդիսացել լարված վիճաբանության մանրամասներն այսօր Երեկոյան հիշեցնենք, որ այսօր ժամը 2:15-ն սահմաններում Զորամասերից 1-ի պահպանության տարածքում գտնվող Մարտական հենակետում հայտնաբերվել է 3 շարքային զինծառայողի դի հրազենային վիրավորումներով։ Ադրբեջանական զորքն այսօր հետ է քաշվել եղցահողի սահմանին իրեն զբաղեցրած հատվածից՝ Գյուղապետ Ադրբեջանական Զորքն օգոստոսի 18-ին ժամը 10-ի սահմաններում հետ են քաշվել յեցահողի սահմանին իրանց մաղեցած հատվածից։ Այս մասին news.am-ի հետ զրույցում ասաց յեցահողի յուղապետ Արտակ Հակոբյանը, «Ադրբեջանական զորքը մոտ 1 կիլոմետր առաջխաղացում էր ունեցել հիմա հետ են քաշվել մեր համայնքին նախնին ու պատկանող անասնաֆերմայում տեղակայված իրանց բազա, որտեղ հակառակորդն առաջխաղացում ուներ այդ տեսակի յուղն ուղիղ նշանառության տակ էր։ Հիմա հետ են քաշվել», - ասաց յուղապետը։ Ատակ Հակոբյանը դերոգոստոսի 17-ին էր մեծից զրույցում ասել, որ մի քանի օր առաջ եղցահողի սահմաններից պաշտպանության բանակի զինարայողներին հերացրել են։ Մինչդեռ Արցախի նախագահի խորհրդական Վահրամ Փողոսյանն memberNameLinkանելով այս լուրը նշել էր, թե պաշտպանության բանակի ստորաբաժանումները գտնվում են իրենց տեղում որևէ խնդիր չկա։ Մեր հարցին թե ՊԲ զինծառայողներ կան յեգծահողի սահմաններին յուղապետանասած, յյուղում ՊԲ զինծառայողներ կան, բայց կոնկրետ առաջնագծի այդ հատվածից մեր բանակը հետ է քաշվել։ Յեգծահողի յուղապետի խոսքով ռուս սահմանապահներն են վերահսկում այն տարածքը, որն անցել էր հակառակորդի վերահսկողության տակ, բայց ոչ շուռ Ջորիա ըստ Հակոբյանի, մի քանի օրվա ընթացքում պետք է ռուս սահմանապահների հերթապահությունը մշտական դառնա։ Դեպքից առաջ ժամը 21:30-ին Զորամասի հրամանատարի տեղակալը գնացել է դիքքեր։ Ինչ է պատմում սպանված զինվորների հրամանատարը։ Armlur.am-ը բացառիկ հարցաշրույց է անցկացրել այսօր մահացած հայտնաբերված զինվորների հրամանատար Արայիկ Մինասյանի հետ։ Հիշեցնենք, որ ավելի վաղ armlur.com-ին հայտնի էր դարձել, որ իրավապահ մարմիններն այս պահի դրությամբ քննություն են իրականացնում հայտնաբերված 3 զինվորների դիերի դեպքի մասով։ Այս պահի դրությամբ արձվել է շատ կարևոր մեկ հանգամանք, ինչն իրավապահներին այս պահին ենթադրել է տալիս, որ զինվորներեն իրար են կրակել կամ նրանց մեկալ զինվորը կրակել եւ փախստի դիմել։ Armlur.com-ի տեղեկություններով երեք զինվորերին գտել են დომիկում, սակայն աշագրավ նայն է, որ զինորներից մի փոքր հերու գտնվել է հերթափող իրականացնող՝ մեկ այլ ժամկետային զինցարայող, ով ողջ է եւ որովը վնասված կчуնի, ավելին իրավապահները հարցակննել են նրան։ Վերջինս ասել է, որ որովը կրակոցի ձայն չի լսել։ Ստացվում է, եթե հակարկորթը ներխուժած լիներ, ապա հերթափողի զինվորը եւս վնասված կստացած կլիներ կամ կենթանի չեր լինի։ Ոստի այս հանգամանքը ենթադրել է տալիս, որ զինորների միջև միջադեպ է եղ Հիշեցնենք նաև որ այսօր ժամը 02:00-ն 15-ի շահմաններում Հանրապետության հարավարևելյան ուղությամբ տեղակայված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամասի պահպանության տարածքում գտնվող Մարտական հենակետում հայտնաբերվել են շարքայիններ 2002 թվականին ծնված Մուրադ Աշոտի Մուրադյանի, 2002 թվականին ծնված Լևոն Ռաֆայելի Հարությունյանի եւ 2002 թվականին ծնված Գոր Արտակի Սահակյանի դիերը հրազենային վիրավորումներով դեպքի հանգամանքները պարզվում են Կառավարությունը նախաձեռում է կրճատել զինծարայության ժամկետները իհաշիվ պայմանագրային ծառայության աճի։ Հայաստանի կառավարությունը նախաձեռում է ռազմավարական հերանեկարում աստիճանաբար անցում կատարել պրոֆեսիոնալ բանակի, ժամկետային եւ զորահավաքային զինծարայության կառուցվածքան էականորենը փոխվի։ Այս մասին նշված է Հայաստանի հարաբերության կառավարության 2021-ից 2026 թվականների ղործունեության ծրագրում, որն ընդունվել է կառավարության կողմից եւ առաջիկայում կուղարկվի խորհրդարան։ Ծրագրում նշվում է, որ Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների ողնարկած լայնացավալ ցորսընթացը բաղկացած է և կառուցվածքային եւ բովանդակային փոփոխություններից։ Հաշվի առնելով զինվորական ծառայության զարգացման եւ կատարելա գործման հերանակները առաջիկայում կառավարությունը ձգտելու է զին ծառայության ժամկետների կրճատմանը իհաշիվ պայմանագրային ծառայության աճի, սրանով կառավարությունը խթանելու է զինվորական ծառայության շահադրդման, թե նյութական եւ թե բարոյահոգեբանական մեխանիզմները, ասված է ծրագրում նշվում է որ կառավարությունը բարձրացնելու է զինված ուժերի կառավարման եւ ղեկավարման համակարգի արդյունավետությունը իրականացվելու են աննաժեշտ օրենսդրական փոփոխություններ Աուգված պաշտպանության ոլորտի համապետական խնդիրների լուծմանն ու պաշտանության կազմակերպման ընդհանցակարգերի հստակեցմանը, այդ թվում պետության ռազմական անվտանգության համակարգի մարմինների պաշտպանության ոլորտին առնչվող լիազորություններն ու պարտականությունները, վերանայվելու է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունը, մշակվելու է նոր ռազմական դոկտրին, պետության պաշտպանության պլան կատարելագործվում են պետության պաշտպանության նախապատրաստելու գործիքակազմերն ու ընդհանցակարգերը, զինված ուժերի կառավարման եւ ղեկավարման արդյունավետության բարձրացման եւ որոշում վաճը կրճատելու նպատակով ներդրվում է միասնական ավտոմատացված կառավարման այնպիսի համակարգ, որոնն ապահովելու է ժամանակակից ռազմական գիտությունը, համահունջ արագ եւ առաջանցիկ որոշումների կայացումը։ Այդ նպատակով զինված ուժերի կառավարման եւ զորային օղակներում իրականացվում են կազմակերպչական եւ հաստիկային փոփոխություններ, առաջադրված խնդիրների լուծման նպատակով կազմավորվում են մեծ շարժունակությամբ եւ կրակային հզորությամբ երկարժամանակ ինքնուրույն մարտական գործողություններ վարելու ունակ զորամիավորումներ եւ ստորաբաժանումներ։ Ծրագրի համաձայն կառավարությունը շարունակելու է սպառազինության եւ ռազմական տեխնիկայի արդյունակացման եւ նորմամուշների ձեռքբերման գործընթացները։ Առավել նպատակային քաղաքականությունը իրականացնելու դաշնագից եւ գործընկերությունների հետ ռազմական եւ ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում Հատուկ կարևորությունը տրվելու այդ ոլորտում դաշնակցային եւ գործընկերային հարաբերությունների զարգացմանը մասնավորապես ընդլայնվում է Ռուսաստանի դաշնության հետ համագործակցությունը, որն առաջնահերթ ուղղվում է համատեղ ուժերի համակարքերի ռազմական ներուժի ավելացմանը եւ երկու պետությունների զինված ուժերի առավելագույն փող գործունակության ապահովմանը։ Կառավարությունը շարունակելու է զորահավաքային նախապատրաստության եւ զորահավաքի մեխանիզմների կատարելագործումը քայքեին կոչվող տարածքային պաշտպանության համակարքի ակտիվ պահեստազորի եւ աշխարազորայինների պատրաստման ծրագրերը, ինչպես ներգրավ ուժերի այնպես էլ տեխնիկական նոր լուծումների միջոցով կատարելա գործվելու է ՀՀ պետական սահմանի պահպանության համակարգը Կառավարության ուշադրության կենտրոնում մշտապես եղել եւ լինելու է զինծառայողների եւ նրանց ընտանիքների սոցիալական ապահովության բարձրացումը, ուստի կառավարությունը մեծացնելու է զինծառայողների նյութական եւ սոցիալական ապահովման երաշխիքները, կատարելա գործվելու է զինծառայության գրավչության եւ զինծառայողի հեղինակության բարձրացման մեխանիզմները, զինծառայողների աշխատավարձերի եւ ալվճարների բարձրացումը, բնակարանային ապահովման ուղղությամբ կառավարության ծրագրերը, ապա դրազմի հետեւանքներն ինքն վերակերող զինծառայողների սոցիալական եւ առողջապահ ցանկացած խաղաղասեր պետություն զինված ուժերը զարգացնելու եւ վերապոխելու ե ոչ թե ագրեսիայ, այլ ագրեսիայից պաշտպանվելու նպատակով Հայաստանի Հանրապետությունը տարածքներ նվաճելու մտադրություն չունի, ասված է ծրագրում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Արարատի մարզային վարչության աշխատակիցների կողմից իրականացված համալիշ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացվել է որ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի իհարկ վճարողների ընդհանցի քրսկողության հարկային տեսչություն վարչության գլխավոր հարկային տեսուչներ ՏԱ-ն եւ ՎԱ-ն նախնական համաձայնության գալով իրար հետ օգտվելով այն հանգամանքից որ իրենց լիազորություններն իրականացնելիս անհատ ձեռնարկատեր ՍԳ-ի մասիս քաղաքում գործող խանութում հայտնաբերել են քիչ դรามարկային կտրոն չդรามադրելու դեպք 2021 թվականի հուլիսի 16-ին այցելել են Վերջինի խանութ եւ տնտեսվարողի կողմից ցույլ տրված ինտադրյալ խախտումները հարկային օրեսդրությամ սահմանված կարգով ճարժանագրելու համար նրանից անձամբ պահանջել են առանձնապես խոշոր չափերով 1.500.000 ՀՀ դրամ կաշառք Ճամածայնելու դեպքում տեսուչները սբառնացել են վնաս պատճառել տնտեսվարուղի իրավունքներին եւ օրինական շահերին։ Այնը ձեռնարկել քրեական գործ հարուցելուն, քրեական հետապնդում իրականացնելուն եւ արդյունքում վերջինին քրեական պատասխանատվության ենթարկելուն ուղղված գործողություններ, որից հետո նա հարկադրված խոստացել է կաշառք տալ պաշտոնատար անձ։ Իրականացնելով իրենց ցանցավոր դիտavorությունը, հիշյալ հարկային տեսուչները գտնվելով Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության ծառայության աշխատակիցների տեսադաշտում 2021 թվականի